Շնորհակալություն հարգելի նախագահ, կանադառնամ վերջից։ Պարոն Մինասյան, մանիպուլյացիաներից եք խոսում, բայց իրական մանիպուլյատորը այստեղ դուք եք։ Որովհետև ներկայացնում եք այնպիսի թվեր, որոնք իրականության հետ ընդհանրապես կապ չունեն, ու ներկայացնում եք այնպիսի գեղեցիկ տեքստով, որ հաճոյանակ որևէ մեկին, ում եք ուզում հաճոյանալ։ Հիմա ես ձեզ բերեմ իրական թվերը։ 16 թվականին ճամբարների առավելագույն լցվածությունը եղել է 801 միլիոն մետր խորանարդ։ 17 թվականին եղել է 699 միլիոն մետր խորանարդ։ 18 թվականին 682 միլիոն մետր խորանարդ։ 19 թվականին 766 միլիոն մետր խորանարդ։ 2020 թվականին 667 միլիոն մետր խորանարդ։ Եվ 21 թվականը 526 միլիոն մետր խորանարդ։ Հիմա մեկ ուրիշ բանին առադառնամ։ Եթե նմանատիպ լավ ջրառատ տարի ենք ունեցել 2017 թվականին, ինչի համար ենք 100 միլիոնով ավել ջրառ իրականացնել։ Ես պատասխանում եմ ուղիղ Տիկին Մկրտչյանի հարցին։ Արդյոք իրականում ուզում էին գումարներ աշխատեին, դրա համար էին այդքանակությամբ ջուր վերցնում։ Իգուցե ես էլ պատճառը։ Բայց իրա ոչ, իսկ ես ձեզ ասեցի այն տվյալները, որը որ իրականում Հրազդան գետի ջրատվության պակաս թիվն ենք վերցնում։ Հրազդան գետը, որ ուղիղ պակաս թիվ ա տվել։ Մենք այդ կանխատեսումները ոչ թե հենց ընենց վերցելու այդ կանխատեսումներն արել ենք, այլ այդ կանխատեսումները մեզ տալիս ա հիդրոօթերևութաբանական մոնիտորինգի կենտրոնը, ինչի արդյունքում մենք կազմում ենք տարեկան պլանը, նաև հիմք ընդունելով մեր նախորդ տարվա կազմակերպած աշխատանքները։ Ու սխալ եք ներկայացնում նաև, պարոն Մինասյան, հեկտարները, 36,000 հեկտարի մասին, խնդրեմ, կարող եք բոլորդ YouTube-ներում, չգիտեմ, կայքերում բացեք, տեսնեք, որ մեկն է 36,000 հեկտարի մասին ստեղ ներկայացրել այդ տվյալ տարածքում։ Նման բան գոյություն չի ունեցել։ Այո, եղել են նկարած թվեր, որպեսզի վերցնեք այդքան ջուր։ Այսօր կային իրական թվերը, որոնք որ ես ներկայացնում եմ, որոնք որ նորմաներով բաժանված եւ ռեժիմներով մատակարարվելու է ջրօգտագործող ընկերությանը։ Ես խնդրում եմ այն մեր մյուս գործընկերոջը, այն որ խոսում էր Հադրութի մասին, Ավետիսյան։ Պարոն Ավետիսյան, ես սեպտեմբերի 28-ից եղել եմ ռազմիդաշտում։ Ես նոյեմբերի 13-ին նոր հետ եմ վերադարձել։ Երբ որ այն ժամանակ դուք վախենում էիք քարվաճառով մտնել, որովհետև երկու ճանապարհները ռմբակոծում էին, ես իմ անձնական մեքենայով վիրավորների եւ զոհվածների էի հանում քարվաճառից։ Ես ինչ հանձնելու մասին եք խոսում, հիմա էլ Սևանի հանձնելու։ Ու պլյուս դրան ես չեմ ասել, որ մենք պարոն Մինասյան կբացառենք։ Ինքն էլ իր ճանաչելով նմանատիպ հայտարարություն արել։ Եթե ուզում եմ, այսինքն ի՞նչ չեմ ճանաչում, ի՞նչ պետք է ճանաչեի։ Բանավեճի մի վերացեք, հարգելի պարոն Մինասյան։ Ես ոչ մեկին չեմ վիրավորում, ինձ եմ վիրավորել։ Ինձ եմ վիրավորել։ Ես դրա համար եմ դրան ուզում առադառնամ։ Չմոռանանք, որ իմ ընտանիքում ես առաջի պատերազմին կորցրել եմ հորեղբոր տղա։ 14 թվականին այն դիվերսանտները, որոնք որ գնացին մեր գերիները հետ եկան տուն, իմ եղբորը սպանողներն էին, Մայոր Աբրահամյանի սպանողներն էին այդ ժամ։ Բայց մենք համաձայն ենք եղել, որ այդ նույն դիվերսանտները գնան ու մեր գերի ընկերները հետ կան տուն։ Նաև այս պատերազմին հորեղբորս թորն է զոհվել։ Այդ ինչի մասին եք խոսում, չհասկացանք, սաղը դարել եք հայրենասեր, մենք էլ այդտեղ Սևան ենք ծախում, չգիտեմ ինչ ենք անում։ Մի հատ վերցեք հլը ուշադրություն դարձեք, թե մենք ինչքան ջուր ենք վերցնում։ Վերցեք ուշադրություն դարձեք այն տարիների համեմատ, երբ որ 20% է եղել սակավաջրությունը, ինչի համար եք այդքան ջուր վերցրել։ Այսօր 40-ից 60% սակավաջրություն կա, բայց ձեզանից ուզում ենք ուղիղ այն քանակությամբ, ինչքան որ գետը մեզ պատկերացրած է։ Շնորհակալություն, շնորհակալություն, ներողություն եմ խնդրում, եթե քվեարկությունից առաջ երբ որ կհայտարեմ, Վարման Կարքով կուզեք։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարցի քննարկումն ավարտվեց։ Այժմ քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Սևանի լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման եւ օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրերը հաստատելու մասին
օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը Վարման Կարքով Հայկ Մամիջանյան Շնորհակալություն հարգելի գործընկերներ ես տեղեկի դրա համար ասացի եւ հարգելի նախագահ հնդրում եմ պարոն Սարգսյանին ծանոթացնել թե ինչ ոճով եւ ինչ ռետորաբանությամբ են խոսում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների հետ մեկ որովհետև խոսքը գնում է առաջնային մանդատ կարող միակ կառույցի մասին դա առաջնայինը երկրորդ փառք ու պատիվ ձեր բոլոր անձավորած որոնք զոհված են մեր հայրենիքի պաշտպանության ընթացքում այդ հարցը կարծում եմ բացարձակ չերել քննարկվել ոչ մեկ դա կասկածի տակ կարծում չի դնում բայց այս ռետորաբանությունը ազգային ժողովի պատգամավորների հետ անընդունելի է Հակալություն Պարոն Մամիջանյան, ընդհանրապես կա մի ռետորաբանություն, որը անընդունելի է ցանկացածի կողմից այս դալիճում, եւ ես բոլորին առանց բացառության կոչ եմ անում մնալ կոռեկտ ռետորաբանության մեջ։ Վարման Կարքով Արթուր Խաչատրյան։ Պարոն Ռուբինյան, ես խնդրում եմ զեկուցողին հիշեցնել, որ ինքը այստեղ հանդես է գալիս որպես պետական պաշտոնյա, այլ ոչ թե որպես քաղաքական գործիչ։ Եվ եթե իրան տեխնիկական հարցեր են տալիս, հարցերը պետք է լինեն մասնագիտական այդ հարթության մեջ։ Եթե ինքը քաղաքական ելույթ էր ուզում ունենալ, ինքը պետք է լիներ այս դալիճում նստած այս կողմում։ Եվ նաև խնդրում եմ որպես նախագահ ասել, որ ինքը էլի եմ ասում, չի հանդես գալիս որպես քաղաքական գործիչ եւ ելույթները թող չքաղաքականացնի։ Փոխանը հնչեցին հստակ հարցեր։ Հստակ հարցեր, ինչքան ա եղել այս տարվա Սակավաջերությունը 10 տարվա միջինում, թող ինքը բերեր կորելացիաներ ասել, ջերմաստիճան երբ մի աստիճան բարձրալինում, մի 100 լիտր, այսինքն 10 միլիոն խանարդ մետր ավել պետքա ջուր անենք։ Թող ինքը ասել սպանդանից ինչու ջուր չի լցում Սևան, Որոտանից արփա ինչքան ջուր ա լցվել։ Հստակ պետքա հստակեցնել, որ կա քաղաքական գործիչ, որը պետքա ունենա քաղաքական ելույթ, եւ կա պետական պաշտոնյա, որը պետքա այլ լիազորություններից դուրս չգա։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, խնդրում եմ տեղից չարձագանքել ու լռություն, լռություն, լռություն։ Պարոն Խաչատրյան, ամենևին լռություն, ոչ մի բան ստեղ հիմա նորմալ չի, հիմա ձեր օգնությամբ կնորմալացնենք։ Լռություն, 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 լռություն։ Պարոն Սարգսյան, այսուհետ չարձագանքեք տեղից։ Պարոն Խաչատրյան, ամենևին չմտնելով բովանդակության մեջ, պետք է ասեմ, որ Որոշ պետական պաշտոնյաներ նաև քաղաքական գործիչներ են, ոչ միայն պատգամավորները։ Եվ հիմա մարդն է, կոնկրետ անձն է որոշում, ինչպիսի ելույթ ունենա։ Հիմա ես խնդրում եմ վերջին Վարման Կարքով ելույթը նախավերջին, լավ, դա էլ պարոն Մինասյանի խաթր։ Արմենուի Գյուրեգյան։ Հարգելի գործընկերներ, սա արդեն Վարման Կարք չի, չեք կարող դուք բոլորը ունենալ։ Տիկին Գյուրեգյան, խնդրեմ։ Պարոն Սարգսյան, խոսքս ուղում եմ ձեզ։ Դուք ի վերջո հասկացաք, որ դուք կառավարության ներկայացուցիչն էիք այստեղ եւ պետք է պարտավոր էիք պատասխանել ձեր բերած նախագծին վերաբերյալ պատգամավորների հարցերին։ Մի մոռացեք, առաջնային մանդատ կրողները այս մարտիկ են եւ ոչ թե դուք։ Դուք այստեղ պարտավոր եք պատասխանել մեր հարցերին։ Իսկ ձեր այդ բորբոքիչ